Ես Ռուսաստանում եմ էլի, մեծ մարդ եմ, տարիքով մարդ եմ, եկել եմ իմ համար, այստեղ ուզում եմ հանգիստ ապրեմ, էլ հանգիստ չեն տալիս, սա որ թանկություն, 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 ինչ։ Մարդկություն չկա, մարդիկ սաղ ասեք, զզվում են, թողում են ստից, Հայաստանից թողում են էդվել։ Այն չի պետք է տենց էլի ախր։ Դե մենք ալեմ ղեկավարից, որ ղեկավարը թասիբով հայ ելներ, ասենք Հայաստանի մի բան արած ելներ, կամ սպասիր, որ լավ բան կանա, բայց չեն սպասում լավի։ Լավ բան չեմ տենում, հələ շուրի մի լավ բան չկա։ Դու կասա, լավ բան կա։ Սա տից օր անցնում։ Արջվա քյավառը չէ, արեժ լավ էր, բե ոնց ուտնիկ խմիկ քեֆ արիկ սաղոր։ Լրիվ փոխվել, էլի ինչ ա փոխվել։ Մարդկություն չկա, չկա, լրիվ վերացավ։ Ղեկավարություն չկա, որ մի հատ թասիբով ժողովրդին հարգա, սիրակ, աշխատանք տնա, աշխատեն, աշխատանք չկա, որտեղ կա աշխատանք, ասա։ Երկիրը թողին, էլ ինչ, թողին։ Արջվա երկիրը իմի մեկ ա, ղեկավարություն, ասա։ Սա հայերը էլ չի գնացին, ասենք, Ամերիկա ավելի շատ հայկակ հաստեստ է։ Որտեվ դեռ մենս մարդկություն չկա, ղեկավարություն չկա, սա փախնում են։ Ջահելություն էլ չկա, ջահելություն էլ սաղ թողած գացած։ Որ աշխատանք չկա, ինչ անեն։ Տեղի գերակշիռ մասը Ռուսաստան են եթում, սեզոնային շոֆերն են հատկապես բանվարն են աշխատում, գալում իրենց ընտանիքներ պահում են։ Ստեղ ոչ արտադրություն կա, ոչ մի բան չկա, մի քանի հատ մաներ արտադրություններ կա, էդ էլ իրենց ընտանիքը կն արտադրություն։ Նախկինում էս գեղը որ ծաղկե, էլ է բան չէ որ սարքը։ Ամենաառաջ այդ եմ գյուղն է էլ էսի։ Միշտ հացառատ։ 13000 բնակիչ ա ապրել, ստեղ 13000։ Իմի երևի կես 50%-ը, 50% հազիվ ելնի։ Չեն, Ռուսաստան, արտասահման են ապրում։ Գնում են ու ձևը գնում են աշխատանք, դե աշխատում են գալը։ Այսօր դե ժողովուրդը գոյատևում է ի շնորհիվ Ռուսաստանի, ասեմ։ Արևմուտքի համար խելագարներն էլ տեսան են, Ուկրաինան ինչ օրին գցեցին։ Գնում եք ինչ անեք, արևմուտք գնում եք ինչ անենք։ Եթե խանաց գծերի, բայց դեմը փակ է, եթե գծերի ա խանաց ուղղակի փակ է դու դեմը։ Տես բան չկա։ Թուրքիան էս քանի տարի է եթում Եվրոմիություն, Արևմուտք, եթում։ Ասե, չասել է։ Տեսեք մի հատ կլոուն Զելենսկին ինչ արավ այդ երկրի գլխին։ Եվրոպայի ամենամեծ պետությունն էր։ Ինչի տիրացան։ Ու հարուստ պետություն։ Թրամփը թո իրան վերահսկի, Թրամփը ինչն է վերահսկում։ Էս ուկրաինական պատերազմը ավարտվեց, արդեն կանդրադառնան որոշ ղեկավարների։ Վտանգները շատ-շատ են։ Ռուսաստանը լավ բարեկամ չի, բայց շատ վատ թշնամի է։ Ուկրաինան օրինակ, հերթը Մոլդովային է, հերթը Մոլդովային է։ Վրաստանը տեսեք ինչ ելավ։ Անվտանգային խնդիրների մասին ինչ եք մտածում։ Ասում են խաղաղություն ենք հաստատել։ Դե որ ասում են, ասելով շատ բան ալում, էլի։ Դե մենք էլ կասենք, ասում ենք, ինչ։ Ասել է, դա չի նշանակում խաղաղություն։ Ինչ խաղաղություն։ Հայաստանը կեսը տվեց թուրքերին։ Էդի բան էր որ արավ։ Բացի վնասից ոչ մի բան լավ բան չեմ տենում ես։ Թեկուզ Ադրբեջանը ասեց կքա, սաղ Սևանը լրիվ կվերցա, կամաց-կամաց կվերցա, Հայաստան կանա Ադրբեջան։ Եթե որ ղեկավարություն կարգի ղեկավարություն չլի, էդի հաստատ բաժի կտան դոնցը։ Էդի իրանք են, թուրքերն են պոդերժկա արած դրանց Հայաստանի ղեկավար։ Ալիևը ինչ ձևի ասում, էդի ձևի անում է։ Ինքը Ալիևին ա լսում, ուրիշի չի լսում։ Լեզուն ինչպես մարդու բարեկամն է, այնպես էլ թշնամին։ Լեզվով ամեն ինչ կարող ենք ասել։ Գործով դուք հացառատում եք գտնվում, այս գեղի ժողովրդի մի յուրահատուկ խոսք ունի։ Ասում բալա հազար կսա ալնի, մի գործ չարժի։ Էնես որ գործով պետք է ապացուցվի այդ խաղաղությունը, ասելով չէ։ Չէ, հներն ասում են շաքար ասելով բերանը չի քաղցրանա։ Հիմի խաղաղություն ասելով, այդ իրական խաղաղությունը չենք տեսնի։ Իրական խաղաղությունը լրիվ այլ բանի մեջ է։ Ինչի մեջ է, ինչու՞մ է։ Ինչու՞մն է, մեր հարևան համայնքում ստեղ Արծվաքար համայնք կա։ Արծվաքար համայնքում կար մի հին աշուղ, Սազայի, Փարոյ Աղաջան։ Այդ աշուղը մի հետաքրքիր գրվածք ունի։ Այդ մարդը գրում էր. «Ազգ ուրացող մարդը յուր ազգի համար ծովում խորտակվող նավից էլ վատ է։ Խորշակահող քամու նման անդադար մահ ու սուգ սփռող ցավից էլ վատ է։ Ազգ ուրացող մարդին որ շարը դասեմ, նրա մահվան օրը մինչ երբ սպասեմ, ինչպես գովաբանեմ, որ չբամբասեմ, ոչ թե լավից վատ է, վատից էլ վատ է։ Սազային եմ, խոսում եմ շիտակ, թեկուզ կտրատեն երակ առ երակ, հավն էլ յուր ձագերին կառնի թևի տակ, ազգ ուրացող մարդը հավից էլ վատ է»։ Այս նախաբանի մեջ ամեն ինչ ասված է, եթե խելացի վերլուծեք։ Ժամանակին 500,000 հայ ապրում էր մենակ Բաքվում, չհաշված Կիրովաբադը և մնացած այլ շրջաններում։ Երբևիցե մենք հարց բարձրացնում ենք, մեր ինժեներները գրագետ մասսան, որը իշխում էին, եթե ոչ առաջի դեմքեր, ապա երկրորդ դեմքով աշխատում էին։ Բա մերոնք ուր եթան։ Բա 150,000 ղարաբաղցին ուր եթա։ Դրա մասին ով ասա։ Սիրով, թող մեր 1 միլիոնը իրանք տանեն իրանց մոտ, իրանց 300,000 էլ կա ստեղ։ Միլիոն կլինի։ Ինչ կլինի։ Միլիոն։ Այ կոսեն, դա ընտանք ունեն, չէ, բազմակնություն է։ Մե 30 հատ երեխայ ու կին ունեն։ Կոսեն, էս սաղ էս ընտանիքին է, եկան վերաբնավ են։ Եթե իհարկե դա լինի, Հայաստանի վերջն է որտեղ։ Մեր մոտ թուրք չապրե, բացարձակապես կողային տեղերն համակերպ են։ Մորդ կոսեմ թոկան օրովտուր կոնենք, պնդուկ կորնենք, պոպոկ կորնենք, լավ կովրենք, բայց ես մեծերից միշտ լսացրել եմ թուրքի սոտ կասնա լավ։ Այդքան զոհեր տվեցինք, արդյունքը այսօր էս է։ Մեկը մեկի վրան գցելով, դու ես խոստացա, դու պտիտիր չտվին, եկան ժողովրդը ասաց կոդրին էս խեղճ Նիկոլի գլխին շատ խեղճ էր, ինձ մալ չկոնում տնկից դուրս կա։ Շատ խեղճ է, չկորցավ տնկից դուրս կեր։ Կոդրին գլխին մնաց տոկը։